Հայաստանի մեծամորի ատոմակայանի անվտանգության ապահովման ուղղությամբ քայլեր են ձեռնարկվում Բաքվում, հայտարարել է ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Հայաստանում է գտնվում մեր առաքելությունը, շփվում ենք հայ գործընկերների հետ անվտանգության չափանիշների պահպանման նպատակով, նշել են։ Անդրադառնալով տարածաշրջանային կայունության և խաղաղության թեմային, Գրոսին նշել է, որ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունն աշխատում է և Հայաստանի, և Ադրբեջանի հետ։ Դժվար ժամանակներում շատ կարևոր է, որ դիվանագիտական խողովակները գործ են, ասել է Պաշտոնյան, շեշտելով, որ բոլոր ջանքերը կարևոր են։ Նյու Դելհիում մեծ 22-րդ գործնախարարների գագաթնաժողովի շրջանակում Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կարճ զրույց է ունեցել Լավրովի հետ, հայտնել է Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռոյթերս գործակալությունը գրում է, որ պետքարտուղարը Լավրովին կոչ է արել չեղարկել ռազմավարական սպառազինությունների կրճատման պայմանագրին Ռուսաստանի մասնակցությունը կասեցնելու որոշումը, դադարեցնել պատերազմը և սկսել դիվանագիտական երկխոսությունը։ Լրատվականի տվյալով դիվանագետների զրույցը տևել է մոտ 10 րոպե, սա 2022 թվականի փետրվարի 24-ից ի վեր Լավրովի և Բլինքենի առաջին անձնական շփումն է։ Նյու Դելհիում ավարտվել է G20-ի արտաքին քաղաքական դիվանագետների երկօրյա նիստը։ 20-ական ամփոփիչ փաստաթուղթ է հրապարակել հանդես գալով աշխարհում բազմակողմ և թափանցիկ կառավարման օգտին։ Նշվում է, որ 20-ի խմբին հաջողվել է համաձայնության գալ նիստի շրջանակում քննարկված գրեթե բոլոր, մասնավորապես կորոնավիրուսի, մատակարարման շղթաների փոխրունության, կլիմայի փոփոխության և այլ հարցերի շուրջ։ Ուկրաինային վերաբերող երկու կետի չեն աջակցել Ռուսաստանի և Չինաստանի արտգործնախարարները։ Այդ դրույթները մատնանշում են համաշխարհային տնտեսության վրա ռուս-ուկրաինական համարտության բացասական ազդեցությունը, դատապարտում ռազմական գործողությունները և շեշտում միջուկային զենքի օգտագործման կամ օգտագործման սպառնալիքի անթույլատրելիությունը։ Թուրքիայի ընդդիմադիր ժողովրդական դաշինքը, որը կազմված է 6 կուսակցությունից, նախագահի միասնական տեխնացուի անունը կհայտարարի մինչև մարտի վերջ, տեղեկացրել է ժողովրդի հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Էրդալ Աքսյունգերը։ Նրա խոսքով հիմնական տեխնացուն ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավար Քեմալ Քılıçdaroğlu-ն է։ Քննարկվում են նաև Անկարայի քաղաքապետ Մանսուր Յավաշի և Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամոğlu-ի առաջադրման տարբերակները։ Ավելի վաղ Էրդողանը հաստատել էր, որ երկրում նախագահական և խորհրդարանական ընտրություն ները կանցկացվեն մայիսի 14-ին։ Բարձրագույն ընտրական հանձնաժողովը դեռ չի հաստատել այս ամսաթիվը։ Հիշեցնենք, որ 2022 թվականի դեկտեմբերի 22-ին Ստամբուլի դատարանը Իմամոğlu-ին դատապարտել էր 2 տարի 7 ամիս ազատազրկման, կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչներին վիրավորելու համար։ Իրավական հարցերով Եվրոպացի փորձագետների խումբը խնդրել է Հագայի միջազգային քրեական դատարանին հետաքննություն անցկացնել և ուսումնասիրել իրենց հավաքագրած փաստերն այն մասին, որ Թուրքիայի կառավարությունը հետապնդում է իր ընդդիմախոսներին։ Փորձագետների ձեռքում վկայություններ են հայտնվել Թուրքիայի իշխանությունների հովանավորած խոշտանգումների, առևանգումների և մոտ 200 000 մարդու ապօրինի ազատազրկման մասին։ Փաթեթը մարտի 1-ին փոխանցվել է միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Քարիմ Խանին։ Մոլդովայում այսուհետ պետական լեզուն կոչվի ռումիներեն, ըստ իշխանությունների տեղի ունենում ոչ թե պետական լեզվի, այլ ընդհանրմենը անվանման փոփոխություն։ Համապատասխան օրինագիծը հաստատվել է առաջին ընթերցմամբ։ Օրինագծի քննարկման ժամանակ ընդդիմադիր բլոկի պատգամավորները փակել են ամբիոնը, բարձրացրել Մոլդովա, Մոլդովացիներ, Մոլդովերեն և մի ծաղրեք սահմանադրությունը գրություններով պաստառներ։ Օրինագծի հեղինակների և ընդդիմադիր պատգամավորների միջև ծեծ կրտուք է սկսվել։ Մի շարք լեզվաբանների համոզմամբ մոլդովերենը ռումիներենի ճյուղ է։ Մոլդովայի գիտությունների Ակադեմիան նույնպես նշում է, որ լեզվի ճիշտ անվանումը ռումիներենն է։ Վրաստանի խորհրդարանում նույնպես լարված է եղել պատգամավորների միջև վեճ է սկսվել օտարերկրյա գործակալների մասին օրինագծի պատճառով։ Ընդդիմադիր որոշ պատգամավորներ փորձել են տապալել օրինագծի քննարկումը, նրանց նկատմամբ ուժեն կիրառել դահլիճից դուրս բերելու համար, ինչից հետո էլ ծեծ կրտուք է սկսվել։ Օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը խորհրդարանը ներկայացրել ընդդիմադիր ժողովրդի ուշարժումը, դրա համաձայն առաջարկում է ստեղծել ռեեստր այն հասարակական կազմակերպությունների, ԶԼՄ-ների և սուբյեկտների համար, որոնք ֆինանսավորման ավելի քան 20%-ը ստանում են արտերկրից։ Իշխող կուսակցությունն ավելի վաղ հայտարարել էր, որ մտադիր է սատարել նախաձեռնությանը։ Ընդդիմադիր Միացյալ Ազգային Շարժում կուսակցության ներկայացուցիչները պնդել են, որ այս օրինագիծը Վրաստանին շեղում է ევրոինտեգրման ճանապարհից։ Ավելի վաղ Վրաստանի խորհրդանի ղեկավարի հետ հանդիպմանը օրինագծի վերաբերյալ իրենց դժգոհությունն են հայտնել նաև Վրաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարը և Միության անդամ երկրների մի շարք դեսպաններ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։